Բոնժուր և բենվենյու ան տետա տետ լեմիսիոն դե գրանցիո դե լա ռեդակտսիո դե լա ֆրանս քան 4ի արտակոմիկ Հրաւիրիված է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շնորհակալություն պարոն վարչապետ Էսեմ շնորհակալ։ Դուք մասնակցեցիք Միսակ Մանուշյանի Ինչպես նաև նրա տիկնոջ Մելինեի վերահուղարկավորության առողջանը։ Նրանք կոմունիստներ էին, դեմադրողներ, նրանք նաև հայեր էին։ Ինչ զգացիք դուք, որոնք էին ձեր զգացմունքերը։ Շատ հուզիչ միջոցառում էր, եւ պիտի ասեմ, որ Հայաստանում էլ շատ լայր արձագանք է գտել եւ Հայաստանի հանրային հերոստատեսությունը ուղ եթերում հեռարձակել է եւ մեր հանրության շրջանում շատ մեծ արձագանք է ստացել եւ իհարկե հպարտության զգացումը, որ Այի վ այն արժանագրումը, որ հայ ժողովուրդը ֆաշիզմի դեմ պայքարում շատ էական եւ լուրջ ներդրում է ունեցել, ոչ միայն արևելյան ճակատում, այլեւ արևմտյան ճակատում, դա շատ կարեւոր է։ Alors, je veux en venir à la situation chez vous. Աձում են վերադառնալ Հայաստանում իրավիճակին։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի բռնագրավումից հետո նախորդ սեպտեմբերին ինչպես նաեւ մի քանի օր առաջ կրկին խնդիրներ եղան։ Դուք հանդիպեցիք Մյունխենում 파론 Ալիևին։ Եվ նա այդ հանդիպումը որակեց որպես կարոցողական եւ օգտակար։ Արդյոք կարող եք ասել, որ ձեր հարաբերություններում հույս կա եւ առաջընթաց կա։ Ինչ է կարծում։ Գիտեք, ցավոք այս ընթացքում մենք ելել են դեպքեր, երբ բանակցությունների սենյակում շատ մանկոնստրուկտիվ է եւ օգտակար։ Ա, բայց հետագայում ոչինչ չի որ մենք դրա իրականացումը տեսնում ենք հույսունեմ այս անգամ այդպես կլինի եւ ինչի մասին է խոսքը երեք հիմնական սկզբունքների որ համաձայնեցվել են պրագայում որ համաձայնեցվել են նաեւ բրյուսելում որ հայաստանը եւ ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի ալմաթայի առ, երկայակգրի հիման վրա ինչը նշանակում է որ խորթային հայաստանը ժգրտորեն եւ խորթային ադրբեջանը ժամանակակից Հայաստանի Հանրապետությունը եւ ադրբեջանական Հանրապետությունն են եւ ալմաթի հర్చակագիրը պետք է հիմք դառնա երկու երկրների միջև ճամանած զատման քաղաքական հիմքը ինչը նշանակում է որ մեր երկրների միջև նոր սահման ստեղծելու առաջշտություն չկա բարձապես պետք է գետնի վրա արտահայտել այս ցահմանները որոնք գույությունն են ունեցել խորթային միության փլուզման ողին եւ երրորդը որ տարածաշրջանային կոմունիկացիաները պիտի ծածվեն երկրների ինքնիշխանության իրավազորության սկզբունքի վրա հավասարության եւ փոխադարձության շրջանակներում եւ մենք այս սկզբունքները կենտրոնացրել են եւ արտահայտել են խաղության խաչմերուկ նախագծում Եվ եթե Ադրբեջանը այս բոլոր ուղություններով վերահաստատի նաև գործնականում իր ստանձնած պարտավորությունները մենք խաղաղության հասնելու ճանապարհին շատ խոչընդոտներ չեն կունենա։ Alors justement, est-ce que d'après vous un accord de paix Artյոք խաղաղության պայմանագիրը հնարավոր է շուտով։ Ես վերջերս Կարթացի ձեր հայտարարությունները դեկտեմբերի 14-ին տեղի ունեցած դեպքերի կապակցությամբ։ Արդյոք կարծում եք Իլամալիևը պատրաստվում է նոր լայնամասշտաբ պատերազմ Հայաստանի դեմ։ Տեսեք, հիմնական խնդիրը հետևյալն է, որ այն երեք սկզբունքները, որ հայտարարված են եւ ըստեյության հրապարակված են միջազգային հարտակներում ձեր ելված պայմանավորվածությունների շրջանակներում մենք խնդիրենք ունենում է սկզբունքները արտաայտել խաղության պայմանագրի մեջ։ Այսինքն է ճանապարհին է մեր խնդրը, ինչ վերաբերում է հնարավոր էսկալացիային, մենք ահա այս խնդրերը վերլուծելով եւ նաեւ վերլուծելով Ադրբեջանից պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները, գալիս ենք եզրակացության, որ այո, հարձակումը Հայաստանի վրա շատ հավանական է։ Ինչու՞ հետո օրնակ աշտոնական Բաքվից շատ հաճախ հնչում են արևմտյան Ադրբեջանի մասին հայտարարություններ եւ արևմտյան Ադրբեջանի մասին հայտարարությունները նշանակում են որ կարճ ասած նրանք արևմտյան Ադրբեջան արև անվանում արև են Հայաստանի հարավպետությունը ըստ երեւանի ամբողջ տարածքով նկատի ունենալով որ Հայաստանի հարավպետության տարածքների մեծ մասը ադրբեջանական են եւ եւ Եթե որ նրանք առանց տարընթերցումների մեր տարածքային ամբողջականությունն ու սահմանների անխախտելիությունը գործնականում չեն ճանաչում, այդ դեպից էլ գալիս այդ վերլուծությունները։ Նկատիունեմ այդ վերլուծությունների դիվանագիտական մակարդակում Ադրբեջանը հավաստիացնում է, որ հարցակման ոչ մի մտադրություն չունի, բայց որտեղից են գալիս այդ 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 տեսակետները հարցակման հավանականության մասին երկու բանից առաջինը որ արդեն իսկ հրաπαրական պայմանավորված սկզբունքները խաղացն պայմանագրի տեքստի մեջ արտահայտելիս մենք տեսնում ենք ադրբեջանի կոգնիտիվ որոշակի հարուցվող դժվարություններ երկրորդը հրաπαրական խոսույթ ռիտորիկան ամենաբարձր մակարդակով հնչ, հնչող որ եթե կարճ ներկայացնեմ Հայաստանի հարաբերությունը արևմտյան Ադրբեջան անվանելու մեջ է արտահայտվում եւ ագրեսիվությունը սահմանին։ Նույն վերջին միջադեպը, երբ որ մենք մենք 4 զոհ ունեցանք, այդ միջադեպը որով է ձևով արթարացված, չի։ Նրանք հայտարարել են, որ իրենց զինվորներից մեկը վիրավոր է, մենք էլ հայտարարեցինք, որ հետաքննություն կիրականացնենք, որովհետեւ կհրաման չարթարացված ձևով որևէ գործողություն ճիրականացնել եւ եթե Պարսիա յորքա այդ հրամանի խախտում կլինեն նաեւ օրենքով նախատեսված հետեւանքներ, բայց իchnայած այս հայտարարություններին Ադրբեջանը այդ առիթը օգտագործեց որเปզի ագրեսիվություն ցուցաբերի։ Այս փաստերի համախմբն է որ берում է շատերին, շատ փորձագետների, հայաստանյան եւ միջազգային, որ Ադրբեջանն որ հարցակում է պատրաստում Հայաստանի դեմ։ Դونکو Ոստի երբ դուք տեսնում եք Իլհամ Ալիևին, հետևությունն այն է, որ նրան չեք կարող վստահել։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր հարաբերությունների պատմությունը հենց ինքը խորան վստահության հիմք է։ Այդ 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 կարծում եմ, իմաստ չունի, մենք փոխադարձաբար Ադրբեջանի ղեկավարին կամ ինձ հասնել վստահում ենք արդյոք մենք իրար թե ոճակն հայտարարեն ոչ, բայց խնդիրը դրա մասին չի, խնդիրը հետևյալի մասին է, պատրաստվում ենք արդյոք մենք փոքր քայլերով վստահություն կառուցել։ Հենց վստահություն կառուցելու process-ում է, որ մենք դժվարություններ ունենք։ Եվ դուք կարծում եք, որ նա պատրաստ չէ դրան։ Երբ ասում եմ, որ պատրաստ է քաղաքացիան, իրականում պատրաստվում է պատերազմի, դա եք ուզում ասել։ Ես դա ուզում եմ ասել, այո, այդպիսի տպավորություն կա, հդպեսի տպավորություն կա, բայց նաև օբյեկտիվ լինելու համար կարծում եմ ենթադրում եմ, որ եթե իրենց էլ հարցնեք, իրենք էլ կասեն, որ իրենք էլ մեծ չեն վստահում, բայց խոսքը դրա մասին չի։ Որովհետև խոսքը ուրիշ բանի մասին է, արդյոք մենք փոխադարձաբար պատրաստվում ենք քայլ-քայլ փոկեր քայլերով, եթե հնարավոր է ավելի մեծ քայլերով կառուցել, կառուցել վստահություն, որ մենք միմյանց Ուհա դարս խոսքին հավատանք օրինակ մեր LM ասում դիվանագիտական շփումների ընթացքում Ադրբեջանի ղեկավարը ասում է որ իրենք հարցակման որևէ մտադրություն չունենք եւ խնդիրն այն է որ որ LM ասում հրաπαրական խոսույթը դրան հետեված եւ գործնական աշխատանքը եւ հողի վրա տեղի ունեցող իրադարձություններն են շատ վերլուծաբանների հիմք տալես նման հետևություններ անել եւ երբեմն շատ դժվարը հակադարձել եւ հակափաստարք վերել թե ինչու ոչ Ալոր վու զավե դեժա ունեդ միլիտեյր դո լա պար դո Դուք ֆրանսայ écormից արդեն ռազմական օգնություն ունեք ռադարների տեսքով Օլինակ պարոն Մակրոնը խոստացել է նաեւ այլ զինատեսակներ մասնավորապես պաշտպանական Բաքուն օգտվում է դրանից ասելով որ նոր հարցակման կդիմի Արդյոք դա նշանակում է որ Հայաստանը պետք է ավելի զինվի Գուրը թե վիրականում Ադրբեջանը գետնի վրա ավելի ուժեղ է ռազմական առումով Տեսեք, ես երեկ նախագահ Մակրոնի հետ համատեղ բրիֆինգի ժամանակ էլ էիդ հարցին անդրադարձա, թե ադրբեջանը ամեն անգամ աղմուկ է բարձացնում մեր ովերը ռազմատեխնիկական ոլորտում, մեր ովերը պայнор պայմանագրի եւ համագործակցության ոլորտում, բայց ադրբեջան չի ասում որ ինքը միլիարդավոր դոլարների ամենօրյա զենք է գնում եւ եւ, և ց, ֆ, սա կարեւոր փաստ է արձանագրելու համար։ Մյուս կողմից ինքը ադրբեջանը անհանգստացած Հայաստանի բանակի բարեփոխումներով, այն պայմաններով եւ եր, երբ եր, օկուպացիա է տակեปաում Հայաստանի ինքնիշխան տարածքներ եւ այն պայմաններում, երբ մենք ասում ենք շատ լավ, եկեք ալմաթիի ռչակագրի հիման հի վրա սահմանը արտահայտենք գետնի վրա եւ այդ սահմանի գծից հայելային յետ քաշենք զորքերը, որเปզի փոխադարձաբար եւ դա կլինի այն վստահության շատ կոնկրետ քայլերից մեկը։ Եվ մեր բանակի բարեփոխումը որևէ մեկին պետք է անհանգստացնի։ Ա ինչու? Որովհետեւ մենք ասում ենք, որ մեր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ճանաչում ենք, եւ հետեւաբար ինչու պիտի որևէ մեկին մեր բանակի բարեփոխումը անհանգստացնի, որովհետեւ մենք եթե մենք մեր հարևանների տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ճանաչում ենք, Եվ բਾਰੇ փոխում ենք մեր բանակը, եւ մենք ասում ենք, որ մեր բանակը մեր, մեր ինքնիշան տարածքից դուրս որևէ խնդիր չունի լուծելու եւ չունենալու։ Եվ այդ ֆոնին Ադրբեջանը անհանդգստություն է հայտնում եւ աղմուկ է անում, դա որ パραγայում կարող է տեղի ունենալ։ Եթե որ ինքը խնդիր ունի մեր ինքնիշան տարածքում ռազմական խնդիր լուծելու ուրիշ տրամաբանություն չկա, կա, կարողացա՞ այս միտքը մը բացատրել թե ինչու՞ մենք խոսքը։ Մենք այո բਾਰੇ փոխում ենք բանակը եւ եթե բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի ինքնիշան իրավունքն է, որևէ երկիր, որևէ ուրիշ երկրի չի կարող մեղադրել բանակ ունենալու մեջ։ Եվ մենք ասում ենք, որ մենք բոլոր հարավաների տարածքային ամբողջականություն, այսինքն՝ Ադրբեջանի, Իրանի, Թուրքիայի, Վրաստանի ճանաչում ենք անվերապահորեն։ Եվ մենք այդ տարածքային ամբողջական ինքնիշան միջազգային հարությունական կողմից ճանաչված, տարածքից դուրս մեր բանակը կիրառելու խնդիր չունենք եւ չենք ունենալու եւ այս ֆոնին Ադրբեջանը անհանգստություն է հայտնում։ Ինչի, ինչու է անհանգստություն հայտնում։ Միթե ինքը ունի խնդիր մեր ինքնիշքան տարածքում լուծելու։ Հայ նայես փաստնա, այս արձագանքնա, որ շատ փորձագետների հիմքի է տալիս Ենթադրելու որ Ադրբեջանը շարունակելու էր ագրեսիվ քաղաքականությունը, բայց մենք այստեղ լուծումներ ենք առաջարկում։ Ինչ քանի լուծում ենք առաջարկում։ Մեկը արտահել 1991 թվականի սահմանը եւ զորքերը հետ քաշել, այսինքն ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը միմյանց ինքնիշան տարածքում ոչ մի հատիկ, ոչ մի հատիկ տեխնիկա հrazեն չունեն, ա եւ զինվոր էլ չունեն, ա։ Երկրորդը Երկրորդը մենք համանային գոտու ապառազմականացման առաջարկենք անում, երկրորդը մենք սպառազինությունների փոխադարձ վերահսկման առաջարկ ենք անում, այսինքն եթե մենք որևէ խնդիր ունենայինք Ադրբեջանի անվտանգությանը սպառնալու, այս առաջարկներին չի պետք է անենք։ Այդ Ադրբեջանն է, որ ասում, ես պետք է բարձունքները հսկողության տակ պահեմ, կապ չունի դա ում տարածքում է գտնվում, բայց դա մեր տարածքային ամբողջականության ուղիղ ոտնահարում է և ագրեսիվ քաղաքականության իրականացում այսօր եւ ըստեղյալ այդ քաղաքականության չհրաժարվելու մտադրության մասին հայտարարություն։ Եվ սա խնդիր է։ Այլոք օկտոբր, hein, pendant le pendant le Լեռնային Ղարաբաղում վերջին կոնֆլիկտի ժամանակ Դուք մեղադրեցիք Մոսկվային այդ հակամարտությունը ձեր դեմ ուղղելու փորձի մեջ։ Արդյոք դուք ճանաչում եք մտածել, որ Վլադիմիր Պուտինի նպատակն է ձեզ իշխանությունից հեռացնել։ 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ եւ հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնության ամենաբարձրաստիճան ներկայացուցիչները ուղիղ կոչ են անում հայաստանի քաղաքացիներին դուրս գալ փողոցներ և ճապալել հայաստանի ընտրված լեգիտիմ կառավարությունը ռուսական հերոստաալիքները այդ ոչ թե մի քանի օր վեց տարի շարունակ աստեյության համակարգված եվ, եւ եւ հետեւողական եւ նպատակամղված հակակարողջություն են մղում հայաստանի կառավարության ընտրված իշխանությունների եւ անձամբ իմเด այլ ուրիշ ինչ հետեւություն անելու տեղ է մնում եւ այսօր դա ճշանակվում է Դե գիտե՞ղ էս եսա անկեղծ ասած հետաքրությունըս կորցրել եմ, եմ, եմ այդ բանի թեմայի նկատմամբ, չգիտեմ էլ շարունակվում է թե չի շարունակվում։ Շարունակվում է թե չի շարունակվում, Հայաստանի ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը չի պատրաստվում իր ինքնիշխանությունից, անկախությունից, ժողովրդավարությունից հրաժարվել, եւ հետեւականը լինելու նաեւ իր տարածքային ամբողջականությունն արձանագրելու եւ նաեւ հարևանների հետ բնականոն հարաբերություններ հաստատելու եւ նաեւ խաղաղության օրակարգի գործում եւ նաեւ խաղաղության խաչմերուկ նախագիծը իրականացնելու հարցում եւ նաեւ եվրամիության հետ հարաբերությունները հետագա խորացնելու հարցում։ Արդյոք դուք հիմա գոնե խոսում եք Վլադիմիր Պուտինի հետ։ Այո, մենք դեկտեմբերին դեկ, հանդիպումներ ենք ունեցել, խոսել ենք։ Վստ아ում եք նրան։ Ա գտեք մենք միջպետական հարաբերությունների մեջ ենք եւ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն երկար հարաբերությունների պատմություն եւ այդ հարաբերությունների պատմությունը ունի որոշակի ինստիտուցիոնալ ավանդույթներ եւ մենք այդ ավանդույթների շրջանակում ենք Միտրի Սեդրակով անունով մի դեզերտիր դեկտեմբերին zerpakalvelen et il est réapparu en prison Haykakan iskhanutyunere vstaeestumen vor tegyak chen Artsoq mes karogek asel te vorn e irakanum iravichak ev artsoq rusakan iskhanutyunere karogen hayastanum zerpakalel arants hayastani bogokhi Gitek ait depk mes shat an hangstatsrel e ahazang ait depkheri veraberan ev menk naev hetakhnutyun enk anum depki Եվ եթե ճարзви որ ամեն ինչ այնպես է որ ինչպես դուք եք ասում, դա իհարկե որոշակի նաև հետևանքների պիտի երի, որովհետեւ իհարկե մեր երկրի տարածքում ապօրինի գործողություններ մենք չենք կարող անդուրժել։ Quel conséquence? Ինչ հետևանքներ։ Կախված է իրադարձությունների վերաբերյալ մեր իրավական գնահատականից քեstion բրեի սուր լա ռուսի՝ իա ուն բազ միլիտար ռուս սուր լո ռուսական ռազմական բազա կա հայաստանի տարածքում արդյոք մտադիր եք այն փակել եւ արդյոք դուք պատրաստվում եք դուրս գալ ռուսաստանի հետ ռազմական դաշինքից գիտեք հավաքական համատանգության պայմանագրի կազմակերպությունը մեր գնահատմամբ չի կատարել ամտանգային և դա էլ չի կարող մեզ համար անցնել առանց հետևանքների։ Եվ հետևանքները այսօր գործնականում նաև որ մենք գործնականում ըստեղյցան սարեցրել ենք մեր մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություններում, վաղը ինչ կլինի, վաղը կերևա։ Իսկ կերև, ռուսական բազան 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 Հայաստանում է գտնվում ոչ հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակներում դա բոլորովին ուրիշ իրավապայմանագրային հարթություն է եւ այդ հարթության անդրադառնալու առիթ չեն ունեցել Վերջին հարցը, պարոն վարչապետ։ Ուկրաինայում ռադիոսմիկ ապակտացությամբ Հայաստանը սկզբում բավականին զգուշ էր բնականաբար ռուսաստանի հետ ծեր հարաբերություններից ելնելով։ Արծոք երկու տարի անց կարծում եք, որ դա արդար պատերազմ է Ռուսաստանի կողմից։ Գիտեք, ես ասացի, որ մեզ համար շատ կարևոր է Ալմաթի հրճակագիրը, որովհետեւ Ալմաթի հրճակագիրը ինչի մասին է։ Ալմաթի հրճակագիրը երկու առանցքային բանի մասին է, ëntvorum այդ Ալմաթայի հրճակագիրը ստորագրել են և Ռուսաստանը, և Ուկրաինան, և Ադրբեջանը, առաջինը որ խորթային Գ... անդվարում այդ ալմաթայի հర్చակագիրը սկսել է Բելավոժան համաձայնագրից, որը ստորագրել են Բելարուսը, Ռուսաստանը եւ Ուկրաինան։ Այդ այդ համաձայնագիրը, որը ալմաթայում եւս խորթային միության նախքին եւս 9 հանրապետություններ միացել են երկու բանի մասին։ Առաջինը, որ խորթային միությունը դաթարում է գույցուն ունենալ, եւ երկրորդը, որ Քորթային հարաբերությունները ստորագրած դառնում են անկախ պետություններ եւ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Հիմա Ալմատիի հръճակագրի տրամաբանությամբ, որը նաեւ մեր անվտանգության համար է շատ կարեւոր, մենք տեսնում ենք, որ այնիշ տեղի ունենում Ուկրաինայում, ու Ալմատիի հръճակագրի խախտում է եւ մեզ ըստեյության դա լրջորեն անհանգստացնում է։ Est-ce que vous allez est-ce que les pays carévmatician երկրները ձեզ պարտադրում են Ռուսաստանի հանդեպ աջամիջոցների միանալ արդյոք Հայաստանից ապրանքներ մտնում են Ռուսաստան եւ արդյոք արևմտեան երկրները ճնշում են գործադրում ձեզ վրա որը պիսի դուք ավելի լայնորեն միանալք պատժամիջոցներին գիտեք այդպիսի ռեժիմ հարաբերությունների միանալ չմիանալու մենք չունենք մենք բայց մյուս կողմից մենք հաշվի ենք նստում ը արկա պատժամիջոցների հետ, որովհետև դա ոչ թե մեզ ճնշում են կամ մեզնից պահանջում են, եթե մենք սանկցիաները չպահենք, չպահպանենք, դա կազդի մեր հարաբերությունների վրա այն երկրների հետ, որոնք այդ սանկցիաները կիրառում են։ Իսկ այդ երկրների հետ մեր հարաբերությունները կարևոր են, եւ շատ ուրախ եմ, որ այդ հարցը տալիս եք, որովհետև մասնավորապես Եվրամիությունում ժամանակ առ ժամանակ հնչում են մեգադրանքներ թե հայաստանը պատժամիջոցները Ես չփախփանում, որ Հայաստանը ապաժամիջոցների ռեժիմը խախտում է, բայց նաև կարող եմ ասել, որ մենք այս ընթացքում վերջին անգամ 2023 թվականին մի քանի անգամ պատվիրակություններ են ունեցել եւ Եվրամիությանի ձեւ միացալ նահանգներից, որոնց այցելության նպատակը հետեւյալն է եղել, թե ինչքանով է Հայաստանի հանրապետությունը հավատարիմ իր միջազգային հարաբերություններին եւ ապարտավորություններին եւ ինչքանով է ինչքանով է ինչ հարաբեր, ինչպես է հարաբերվում այդ սանկցիաների հետ եւ պիտի արձանագրենք որ ոչ եվրամիությունն ու ոչ ամերիկայի միացյալ նահանգները մեր նկատմամբ որևէ վերապահում չեն ներկայացրել ընդհակառակը պաշտոնապես արձանագրել են որ սանկցիաների համատեքստում հայաստանի հարաբերության նկատմամբ ոչ մի վերապահում չունեն բայց ցավոք ցավոք քանի որ այս մասին շատ չի խոսվում մենք էլ այդ թեման շատ չենք ըստ էսպես ասած բարձրացանում որովհետև դա աշխատանքային հարց է ցavոկ եվրամիության մի շատ երկրներում եւ նաեւ լրատվամիջոցներում թերևս հայաստանի նկատմամբ հակակարոշտություն եւ դեզինֆորմացիա տարածելու ուցե շրջանակների մաթուցած ցխալ տեղեկությունների հիմնան վրա երբեմն հնչում են հայտարարություններ մեղադրելու հայաստանին բայց ելի եմ ասում պաշտոնապես արձանագրվել է եւ՛ եվրամիության եւ՛ ամերիկայի միասնականների կողմից որ հայաստանին այս հարցում մեղադրելու որևէ հիմք չկա օլոմ պաշինյան հայաստանի հանրապետության վարչապետ շատ շնորհակալ եմ իմ հարցերին պատասխանելու համար շնորհակալ եմ ձեզ այս հաղորդումը հետեւելու համար